15 երկրից և մոտ 20 հոգուց կազմված Եվրոպական պատվիրակությունը ներկա կլինի Թուրքիայում Հայոց ցեղասպանության հիշատակին նվիրված միջոցառմանը, որը տեղի է ունենում արդեն 4-րդ տարին անընդմեջ։ Այս տարի արարողությունը սկսվելու է գերեզմանատուն այցով։ Միջոցառման մասնակիցներն այցելելու են ՖԱԻ Կալբեի Շրիմին, ով դեմ էր գնացել 1915 թվականին կառավարության հրահանգին և չէր տեղահանել Քութայի նահանգի հայերին, չէր ստիպել կրոնափոխ լինել և պաշտպանել իր նահանգի հայ համայնքին։ Ավելի ուշ մասնակիցները կշարժվեն Շիշլիի հայկական գերեզմանատուն, 2011 թվականի ապրիլի 24-ին սպանված հայ զին ծառայող Սևակ Շահին Բաղչիի գերեզմանին։ Միջոցառումների շրջանակներում կազմակերպիչները Սուլթան Համեդում, այժմ որպես թուրքի սամական թանգարան ծառայող շինության մոտ, որը նախկինում բանտ է եղել և որտեղ հազարավոր հայեր մահվան են դատապարտվել, կկազմակերպեն հիշատակի միջոցառում, կներկայացնեն 2300 գյուղերն ու քաղաքները, որտեղից բնաջնջվել են հայերը։ 4-րդ ընթացքում պատվիրակությունը Շեհիր համալսարանի կոնֆերանսի ժամանակ դիպի քաղաքացիական հասարակության մտավորականության ներկայացուցիչների, արտիստների, թուրքերի, քրդերի, հայերի, փոքրամասնության ներկայացուցիչների, ինչպես նաև երիտասարդության հետ։ Ապրիլի 24-ին պատվիրակությունը կմասնակցի հայերի ցեղասպանության հիշատակին նվիրված միջոցառումներին, իսկ ապրիլի 25-ին կժամանի Երևան հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին տուրք մատուցելու։ Ապրիլի 24-ին արդեն մի քանի տարի շարունակ Ստամբուլի կենտրոնական Թաքսիմ հրապարակում կազմակերպվող հանրահավաքը չի լինի, քանի որ հրապարակը գտնվում է ամբողջական վերանորոգման մեջ։